Բարև բոլորին։ Լուսինը տեղափոխվում է Ցուլ նշան հոկտեմբերի 28-ին ժամը 15:40 րոպեից, նաև այդ օրը Լիա Լուսին է, մինչև հոկտեմբերի 30-ը ժամը 18:58 րոպե։ Լուսինը Ցուլ նշանում դա գեղեցկության, սիրո և ֆինանսի տունն է։ Երբ Լուսինը մտնում է Ցուլի նշան, սկսում է իշխել խաղաղությունը և կանացի սկզբունքը։ Այս օրերը բարինպաստ են երկարատև աշխատանքի համար, որը կպահանջի համբերություն, կայունություն և գործնական մոտեցում։ Լուսինը Ցուլում աջակցում է գյուղատնտեսությանը, արվեստին, շինարարությանը և կահույքի արտադրությանը, և այն մարդկանց, ում գործունեությունը կապված է կանանց, գեղեցկության, հարմարավետության, շքեղ ապրանքների, բնության և կենդանիների հետ։ Լավ ժամանակ է հաշվապահների, բանկիրների համար։ Հնարավոր է կնքել երկարաժամկետ պայմանագրեր։ Այս օրերին կարող եք գումար կուտակել։ Կարող եք գնել տուն, հողատարածք, այն ամենը, ինչ անհրաժեշտ է առօրյա կյանքի համար։ Շքեղ իրեր, հագուստ, զարդեր, դրանք կլինեն արժեքավոր, գեղեցիկ, օգտակար և դիմացկուն։ Այս պահին սկսված սիրավեպը, եթե առաջին օրը հաջող լինի, կլինեն երկար, լի կրքով, հաճույքով և քնքշությամբ։ Ինչպես են իրենց պահում երեխաները։ Երեխաներն ավելի խաղաղ են, թեև ավելի համառ են, հետ քաշված և դանդաղ։ Ցույց տվեք ձեր սերը, մի նախատեք իրենց, առաջարկեք նկարել կամ որևէ բան պատրաստել միասին։ Տվեք նրանց գործնական աշխատանք և խրախուսեք դրա համար։ Այս շրջանը բարենպաստ է գլխամաշկը բուժելու համար։ Արդյունավետ կլինի մաշկի և հյուսվածքների մակերեսի վրա խորը ազդեցության հետ կապված պրոցեդուրաները։ Դիմակը քսելուց առաջ անպայման մաքրեք ձեր դեմքը։ Քսուկներից առավել հարմար կլինեն բիոակտիվ բաղադրիչներով և ծովային հավելումներով ճարպային քսուկները։ Ցուլը, կույսը և այտեղ ջուրը կարող են օգտվել ջերմացնող և հանգստացնող մերսումից, հարթեցնելով կնճիռները։ Խոյը, առյուծը և աղեղնավորը կարող են բուժվել մաշկի բորբոքումների դեմ, կատարել մազահեռացում։ Ձկները, խեցգետինները և կարիճները կարող են տաք կոմպրեսներ անել և թերմոլիֆտինգ։ Պլաստիկ վիրահատությունը թույլատրվում է որովայնի ազդրերի և հետույքի ճարպային կուտակումների դեպքում։ Արդյունավետ է վակունմային մերսումը և պասիվ մարմնամարզություն մարմնի այդ հատվածներում։ Լավ է մազերը բաց գույնով ներկելը, նաև հոնքերը հանելը։ Եվ իհարկե, առողջության համար ուշադիր եղեք ձեր պարանոցին, կոկորդին, ձայնալարերին, վահանաձև գեղձին և նշեք գեղձերին։ Վիրահատություններ կարող եք անել նվազող լուսնի ժամանակ, իսկ տվյալ օրգաններում ոչ։ Այսքան էլ, լավ եղեք։